Կրթության և դաստիարակության հիմքը նախակրթարաններն են, այստեղից է պետք սկսել այն ճանապարհը, որը պետք է ապահովի վերոնշյալ առաջընթացը։ Իսկ հատկապես մարզերում, առավել ևս նախկին վարչական շրջաններում և հեռավոր բնակավայրերում ժամանակակից բարձրակարգ մանկապարտեզների ապահովումը պետք է լինի որոշակի հնարավորություններ ունեցող յուրաքանչյուր անհատի հոգսը։ Թերարժեքության վարդույթ, դպրոցում ինքնադրսևորվելու ոչ լիարժեք պատրաստվածություն, նախակրթական գիտելիքների պակաս և այլն նշվածները սպառնում են այն երեխաներին, ովքեր չեն հաճախում մանկապարտեզ կամ հաճախում են վատնեն պայմանները։ Հաշվի առնելով վերոնշյալը, Կարեն Կարապետյանը սկիզբ դրեց մանկապարտեզների կառուցման լայնածավալ ծրագրի։ Կարապետյանների ընտանիքի ավելի քան 5 միլիոն դոլար ներդրմամբ ժամանակակից ստանդարտներին համապատասխան նախադպրոցական ուսումնական հաստատություններ են կառուցվում Տաշիր, Ստեփանավան, Ալավերդի, Սպիտակ և Իջևան քաղաքներում, քաղաքների այն թաղամասերում, որտեղ կառուցվում են կրթօջախները, մինչև որս դրանք բացակայում էին, հարյուրավոր երեխաների զրկելով լիարժեք մանկություն ունենալու հնարավորությունից։ Նոր կառուցվող մանկապարտեզները ոչ միայն լիարժեք մանկություն ունենալու հնարավորությունը կվերականգնեն, երեխաները լեզուներ սովորելու հնարավորություն կունենան։ Բացի սա, շինարարության ողջ ընթացքում մեծ ուշադրություն է դարձվում յուրաքանչյուր հարցի՝ կահույքի փայտի որակից մինչև սեյսմակայունություն ու լիարժեք հարմարավետության ապահովում։ Բարերարի համար սկզբունքային հարցեր են, երեխաներին ամենավորակյալը սա կանոն է։ Գաղտնիք չէ, որ Կարեն Կարապետյանը սերում է մանկավարժի ընտանիքից, և պատահական չէ նաև, որ մանկապարտեզը կրում է վաստակավոր մանկավարժ Ամալիա Կարապետյանի անունը, նաև նրա մեծ ցանկությունն է եղել, որ եկող սերունդները կրթվեն ու դաստիարակվեն ավելի լավ պայմաններում, այս ներդրումը մանկավարժների ընտանիքի գործի շարունակությունն է։ Բացի լայնածավալ այս ծրագրերը, Կարապետյանը միջոցներ է հատկացրել Թումանյանի և Սարչապետի մանկապարտեզների կահավորման համար։ Մարզի բոլոր իսկ 32-րդ ընտրատարածքի մանկապարտեզները առավել հաճախակի ստացել են սննդամթերք, իսկ փոքրիկների ամանորյա նվերը երբեք չի ուշացել։ Կրթական հաջորդ փուլը դպրոցն է, ու ստացած կրթության որակը շատ առուններով կարող է վճռորոշ, եթե չասենք ճակատագրական լինել յուրաքանչյուրի համար, և բնականաբար չափազանց կարևոր է, որ որակյալ մանկավարժների որակյալ ուսուցման հետ միասին հնարավոր լինի ապահովել նաև բարձրակարգ պայմաններ։ Հենց այս նպատակով Լեռնահովիտ համայնքում նոր դպրոց է կառուցվել, այն կրում է Սարգիս Կարապետյանի անունը։ Մարզի մի շարք դպրոցներ պարբերաբար տարբեր աջակցություններ են ստացել, ընտրատարածքի և ոչ մի դպրոցի շրջանավար առանց ուշադրության չի հեռանում։ Վերջին զանգի արարողությունների համար Կարեն Կարապետյանի կողմից գումարի հատկացումը շուրջ 20 տարվա պատմություն ունի։ Միևնույն ժամանակ չափազանց կարևոր է գնահատել այն մարդկանց աշխատանքը, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայում մեր երեխաներին որակյալ կրթություն տալու համար։ Կարապետյանի ընդգծված մոտեցումը Արցախի կրթադաստիարակչական համակարգին իրենից ենթադրում է մշտական հոգացություն ի նպաստ անկախ պետականության ամրապնդման ու զարգացման։ Ջավախքի նկատմամբ Կարապետյանի ուշադրությունը պատահական չէ, հայապահպանության գործում մեծ է հատկապես մանկավարժի դերը, ով ըստ պատգամավորի հայրենանվեր գործ է կատարում և պետք է լինի գնահատված։ Լինելով մանկավարժի զավակ, Կարեն Կարապետյանն առանձնահատուկ ակնածանք ու վերաբերմունք ունի բոլոր մանկավարժների նկատմամբ։ Վերջին 3 տարիներին պարգևատրվել են Հայաստանի, Արցախի և Ջավախքի 300-ից ավելի ուսուցիչներ, ինչպես նաև իրենց դպրոցների մանկավարժական խորհուրդների կողմից լավագույնը ճանաչված շուրջ 300 մանկավարժ։ Դպրոցների մասին խոսելիս անհնար է անտեսել այն երեխաներին, ովքեր ճակատագրի բերումով հայտնվել են ընտանիքից դուրս, որոնց մանկության մոլորակն այնքան անամպ չի եղել, որքան իրենց մյուս հասակակիցներինը, և հենց այս նկատառումներից ելնելով էլ իրականացվում է հանրապետության մանկատների շրջանավարտների աջակցության ծրագիրը։ Մոտ 10 տարի Կարեն Կարապետյանի աշխատավարձն ամբողջությամբ համամասնորեն փոխանցվել է բոլոր մանկատների տվյալ ուսումնական տարվա շրջանավարտների անուններով բացված հաշվեհամարներին, իսկ ուսումնական տարվա վերջին արդեն որոշակի գումար է հատկացվել Տաշիր հիմնադրամի միջոցներից, արդյունքում հարյուրավոր պատանիներ նոր կյանքի շեմին առաջին ինքնուրույն քայլերը սկսելիս ստացել են զգալի գումարներ, ինչը նրանց հնարավորություն է տվել միջոցներն օգտագործել ուսման նպատակներով։ Կրթական շղթան ամբողջանում է բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Կարեն
Կարապետյանի համոզմամբ բարձրակարգ կրթություն ստացած ուսանողների քանակն է մեծապես պայմանավորելու մեր ապագայի հնարավորությունները, այդ իսկ պատճառով բազմաթիվ ծրագրեր են իրականացվել ուղղված ուսանողներին ոգևորելուն, նրանց ներուժն առավել ակտիվացնելուն։ Մասնավորապես Հայաստանի, Արցախի և Ջավախքի 300, ապա և Լոռու մարզի 400-ից ավելի բարձր առաջադիմություն ունեցող ուսանողների պարգևատրումը դրամական մրցանակով ոչ թե սոսկաջակցություն է, այլ առաջին հերթին խրախ ուսանք, որպեսզի ուսանողները հետագայում ևս առավել ոգևորությամբ սովորեն։ Լավ կրթությունից զատ կարևոր են նաև պատշաճանգիստը, ինչի հնարավորությունը բոլորը չէ, որ ունեն։ Ուստի միայն վերջին տարիներին շուրջ 2500 լոռացի ուսանող հնարավորություն է ստացել իր երրորդ ակտիվ հանգիստն անցկացնել գեղատեսիլ ծաղկաձորում, սակայն երիտասարդները ծաղկաձորում սոսկ չեն հանգստանում, նրանց համար կազմակերպվում են տարբեր ինտելեկտուալ, մարզական միջոցառումներ, քննարկումներ ու հանդիպումներ։ Նման հավաքները հնարավորություն են տալիս երիտասարդներին ճանաչել միմյանց, նկատառումների և տեսլականների փոխանակում իրականացնել, ապահովել շփումներ, որոնք արդեն ապագայում կարող են օգտակար լինել իրենց գործունեության համար։ Կարեն Կարապետյանի նպատակն է այս կերպ հնարավորություն տալ երիտասարդներին ինչպես ակտիվ հանգստի, այնպես էլ փորձի փոխանակման, համախմբման և, որ կարևոր է, նոր նախաձեռնությունների ու ծրագրերի համատեղ իրագործման։ Երիտասարդների երրորդյա հավաք հանգստի ծրագիրը կշարունակվի նաև առաջի կայում։ Կարեն Կարապետյանը գերակա է համարում առավելագույնս նպաստել մեր գիտական ներուժի պահպանմանն ու նրանց հնարավորությունների լիարժեք կիրառմանը, և տարիներ շարունակ հնարավորինս աջակցում է այդ ներուժի ակտիվացմանը, ջանքեր ներդնում, որ Հայաստանը լինի ոչ թե մտավոր ներուժն արտահանող երկիր, այլ գիտական զարգացած կենտրոն։ Մասնավորաբար պարբերաբար անցկացվում են տարբեր մրցույթներ, որոնց մասնակիցները արժանանում են խրախ ուսանքների։ Անցած տարիների ընթացքում պարգևատրվել են հանրապետության երիտասարդ գիտնականները, ապա նաև Լոռու մարզի երիտասարդ գիտնականները։ Բացի սոցիալական հենքից, չափազանց մեծ նշանակություն ունեն նաև աշխատանքային պայմանները, ուր իրենց գործունեությունն են ծավալում մեր գիտնականները։ Գիտությունների ակադեմիայի շենքի և նիստերի դահլիճի վերանորոգման նպատակով Կարեն Կարապետյանը ներդրել է շուրջ $1 million։ Սա հնարավորինս սեղմ նկարագիրն է Կարեն Կարապետյանի կողմից նշված ոլորտներում և ուղություններով տարվող աշխատանքների, որոնց պտուղները շատ դեպքերում տեսանելի են այսօր, որոշներն էլ գալիս են ծառայելու վաղվա օրվան։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։